Ցղալի արարի։ Ցղալի մոտից քան հայերի, քան ցղալի։ Երևի։ Եթե պատարա իշիղոս ռոմ խալխի ժամթարշի դաջրես դոմինոյի թամաշոս։ Ցղալիս պրոբլեմա հա մի դիվար։ Ցղալի ռավի ջրա գագեթոն արծարի աչարապիր։ Տասալևի ցղալի։ Տրենաժորի անց կլուբի ռաղացա գագեթոն ու խալխի ծավիդես։ Ես պրոբլեմա եք ցղալի։ Կասագեթեբելիա։ Da, cu ce psi, e scoa amot care, smere, ta care este sa, sult alahia, e la hoiaret, hoșeiz de maro s-o da hreși, ta garon, imitunro, e stinari smodanili hreși, a chidan zi da veni mași, a spinza și tu chestie, i ca hlu arare do a chidan x zi da veni, a mere sa coneli hunda iaros maghi mași, adgilepsi. Վերիվլի, աթի թորմետի մետրո ղրմա։ Ստել ձե մետի եմ եք խանա հրմա միր ծղես, ալի արմոդիս, ամկեթեպելի առավեն արի, առավենք խետան։ Այ գալի հնի պրոբլեմ էր, ամ թավարի այս հարձկավից գալի։ Կալակելիվիտ շուատգիտ մոդի սաղամոտի մոդիս, ես թավիսիտ մոմ դինարեց գալի ախողունդա կոնդեց դիլ դա սաղամի ենդի, սոպելշի վարդաց գալի արգուակ, ուելազեք այ պրոբլեմի Մագրամ, կամ կետեպելի առարիս, դեջել արմի մարդուլի ու խալխիս գան, սոպլիս գան, այս ճերջրովի թիսև ասև արդ։ Սկալի դա կանալիզացի, ամդենի խնդը, ամդենի ծելի էր, ամդեն խանկի էր, միթոմ ակետեպ են ծղլեմի դա, կանալիզացի արա։ Չշիս թեմազ է մագարիտ տղիդան շեշադա առազլեմ են սոպրես նորմանուրվատ շեշիս պիմես, բիլետեպցրով սոպրեմա մոյխմանով շեշա։ Կամ գեղոբաս ասմի ումար թե տավրովիս իմ տետոն իմաս, կարակիս մերսած իմասած տա, ագեր գզասակ է թեպի մագրամ կուրադգեպա սարակսև են սոպելց։ Սերտութ առամակ ծղալի, թու մովա ձալիան ծոտա դա թելիք իրա մերի աղարարիս խոլմ է, լաց մոնդ չամակուսեղա դա մագի ծարգ է բլով, գաք է թես մագրամ, մեմ այնց առամակ ծղալի, Դարճա, դարճա դա էրդի ոտախի սամետիցինով դա մեր վետերինարուլի։ Ուբի առագոակ, առագոակ, ախալգարձով ասատունդա։ Ես դայինգերա դա ախալի աշեն դես անար, ախալգարձով աս գայերթոս։ Սխալի առագոակ, պիրվելիքշի, դաբլակ, զազեն։ Սու ծղալի դգեպա ասվալտի դագոն ան ռաղացա կակետորոյի խոս ռաղացա։ Հած խավի ծղալի պիրորիքշի, տեկնիկա թույքնեպակ իր է, եգեց թուդի օրիքնեպա, արիս մանամ, առարի սականիս, կանգի ու բես, ծիլիոտում պիմատոտ կավերպետ, գիտխրես, տախմարևիսի մետիկ կողակությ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